Տեր մեր Հիսուս Սուրբ Եղիցի անուն քո, եկես սարքայություն քո, եղիցին կամք քո, որպես երկինս և երկրի, սաց մեր հանապազոր տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողուկ մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարե, զի քո արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն, իմաստություն հոր Հիսուս, տուր ինձ իմաստությունս բարից խորել և խոսել և գործել առաջի քո համենայն ժամ, ի չար խորհրդոցի բանից և ի գործոց փրկյազիս և ողորմյա քո արարածոց և ինձ բազմամեղիս, ամեն։ Համեցեք։ Հետո կնայես, հետո կնայես, հետո կնայես։ Լավ, մենք սկսենք, երևի թե ով պիտի կար արդեն հասել է։ Ուրեմն գործ Կարաքելոցի 27-րդ գլուխը նկարագրում է Պողոս Արաքյալի վերջին ճանապարհորդությունը դեպի Հռոմ։ Եվ երբ որ Պողոս Արաքյալը նավակ է նստում և նավարկում են դեպի Հռոմ, ճանապարհին իրենց հետ փորձություն է պատահում, չեն լսում նավաստիները կամ կապիտանը նավի, չի լսում Պողոս Արաքյալի խորհուրդներին և
փոխարենը նավահանգստում մի քիչ ավելի ժամանակ վերցնելու եւ սպասելու մինչեւ այդ փոթորիկը կամ փորձությունը կանցնի, որոշում են, որ չէ, նավապետը որոշում է, որ ինքը շատ ավելի լավ է տիրապետում գործին եւ շատ լավ գիտի իր անելիքը եւ հակառակ Պողոս Արաքյալի ցուցումների որոշում են, որ նավարկեն եւ բնականաբար հանդիպում են ալեկոծության, նավը կործանվում է եւ չնայած նավաստիները եւ ուղևորները նավի բոլորը փրկվում են Աստծո ողորմությամբ, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ ինչպես որ Պողոս Արաքյալն է ասում, պահքի ավարտից հետո էր, որ ճանապարհ ընկանք, սա նշանակում է, որ խոսքը աշնան այդ շրջաններ, խոսքը հենց դրա մասին է, այն որ պահքը, որի մասին այստեղ խոսում է, որ ավարտվեց եւ պահքից հետո մենք դուրս եկանք նավարկության, դա քավության, հրեական քավության տոներն էին, որոնց ավարտն էր, իսկ դա նշանակում է, որ սա հոկտեմբեր-նոյեմբեր ամիսն էր։ Իսկ բոլորը շատ լավ գիտեին, որ աշնան այս շրջանում մանավանդ այդ ուղղությամբ նավարկելը մեծ վտանգ է եւ որևէ մեկը հատկապես այս շրջանում չէր նավարկում այդ ուղղությամբ, թեև Պողոս Արաքյալը, որ կարծեք թե ներկա նավի մեջ ներկա մարդկանց մեջ ամենափորձառու ճանապարհորդներ, Պողոս Արաքյալին չլսեցին եւ նավարկեցին եւ բնականաբար հանդիպեցին մի մեծ ալեկոծության, այն աստիճան, որ նավը խորտակվեց, որովհետև այս նավը, ինչպես որ 27-րդ գլխում նկարագրվում է, ցորեն էր տեղափոխում, հանդես էր գալիս որպես բեռնատար նավ, մոտավորապես 270 մարդ կար նավի վրա եւ մեծ բեռներ, ցորենով բեռնված նավեր, իսկ այս տեսակ նավերը սովորաբար ալեկոծության ժամանակ անզոր էին եւ շատ ավելի այսպես խոցելի էին դառնում եւ շատ քիչ էր հավանականությունը, որ այն տեսակ ալեկոծություն, ինչպիսին հանդիպեցին այս նավով, նավաստիները, դժվար թե իրենք կարողանային փրկվել։ Երբ որ Պողոս Արաքյալը տեսնում է, որ նավաստիները, այն մարդիկ, ովքեր որ նավի վրա այն զինվորները, ովքեր որ ուղեկցում էին Պողոս Արաքյալին, հուսահատության մեջ էին, Պողոս Արաքյալը անընդհատ իրենց խրախուսում էր, հորդորում էր, որ չհուսահատվեն, նույնիսկ մոտ 11 օր այդպես նավաբեկության ենթարկվեցին եւ ոչ մի կերպ հաց չէին կերել, իսկ բնականաբար, այսինքն մարդիկ մատնվում էին, այսպես քիչ-քիչ իրենց հանձնում էին մահվան, այսինքն հույս չկար կփրկվելու, հետեւաբար ինչի պայքարել կյանքի համար եւ ինչի հաց ուտել կամ առհասարակ ինչու պայքարել, եթե միևնույն է պիտի նավը կործանվեր։ Հետևաբար Պողոս Արաքյալը առիթ ունեցավ ժամանակ առ ժամանակ այս մարդկանց ոգևորելու, ավելի վճռակամ գտնվելու եւ նույնիսկ որոշումներ կայացնելու։ Պողոսը հետաքրքիր է, որ Պողոս Արաքյալը լինելով բանտարկյալ, փաստորեն ինքը այս նավի մեջ բանտարկյալ էր հանդես գալիս, իրան ձերբակալած ստանում էին Հռոմ։ Հանկարծ ինքը դարձավ նավի հրամանատար, սկսեց ցուցումներ տալ, մարդիկ լսեցին իր խոսքը եւ այս ամեն ինչը նրա շնորհիվ էր, որ մարդիկ տեսան Պողոս Արաքյալի քաջությունը եւ սառնասրտությունը, վճռակամությունը որոշում կայացնելու։ Եվ որ տեսավ ամբողջ անձնակազմը նավի հյուծված էր, հուսահատված, հուսալքված, ասեց, որ ժողովուրդ, մեզ բան չի լինի։ Աստված ինձ հայտնել է, որ ես պիտի հասնեմ Հռոմ եւ որևէ մեկիդ ոչինչ չի լինի եւ համոզեց, որպեսի հաց ուտեն, կազդուրվեն, իսկ որովհետեւ ինչքան որ մարդը հույս ունի փրկության, այնքան իր պայքարը նույնքան արդյունավետ է եւ վճռակամ է ավելի։ Պողոս Արաքյալը ամբողջ այս ընթացքում նախաձեռնությունը վերցրեց իր ձեռքը եւ արդյունքում փրկվեցին։
Եվ երբ որ վերջի պահին հասել էին արդեն այն ափին կղզուն, որտեղ որ արդեն նավը այսպես խորտակվելու եզրին էր, մոտենում էր արդեն այդ պահը, որ պիտի նավը վերջնականապես խորտակվեր, ասում է նավաստիներից ոմանք մակույկ, ասում է, գցեցին ծով ու ուզեցին փախնել, բայց նավաստիները պետք էին նավը վարելու եւ անվտանգ, համենայն դեպս համեմատաբար անվտանգ վերջին հանգրվանին հասնելու, որ այդտեղից ենքով արդեն լողալով պիտի հասնեին ափին։ Պողոս Արաքյալը դիմեց իրենց ուղեկցող հարյուրապետին, հռոմեացի զինվորին, ասաց, որ եթե այս մարդիկ փախնեն, մենք չենք փրկվի։ Այստեղ էլ Պողոս Արաքյալը հրամանատարությունը մի տեսակ նավի վերցրեց իր վրա։ Եվ այդպես էլ եղավ, մակույկը թելերը կտրեցին, ծովը ջուրը տարավ, որպեսզի ոչ մեկ չկարողանա փախնել նավից, եւ ի վերջո հասան այն ափին, որտեղ որ նավը այլևս ի վիճակի չէր, ավազների մեջ արդեն նավը մխրճվել էր եւ շարժվել չէր կարող եւ բնականաբար ալեկոծության արդյունքում պիտի խորտակվեր ի վերջո եւ ամեն մեկը ով լողալ գիտեր լողալով ով լողալ չգիտեր որևէ փայտ վերցնելով այդպես մի կերպ հասան ափին եւ բոլորն էլ փրկվեցին իհարկե այստեղ Աստծո ողորմությամբ բայց նաեւ Պողոս Արաքյալի սառնասրտությունը ու քաջությունը մեծ դեր ունեցավ որովհետև եթե նման խոճապի պահին մարդը կորցնում է ինքնատիրապետումը, բնականաբար երբևէ ոչինչ որոշել չի կարող եւ որևէ արդյունքի հասնել չի կարող։ Այս պատմության եւ այս օրինակի մեջ ես ուզում եմ հատկապես ընդգծել հենց այս հանգամանքը, որ Պողոս Արաքյալը լինելով բանտարկյալ նավի վրա դարձավ հրամանատար, շնորհիվ իր քաջության, սառնասրտության եւ որոշումներ կայացնելու իր բացառիկ ունակության։ Հետևաբար, սա քրիստոնյայի դասական օրինակ է, ինչը որ մենք տեսնում ենք Պողոս Արաքյալի կերպարի մեջ, որովհետև վախկոտ մարդը սովորաբար ձգտում է ավելի շատ մահվան, թեև մեռնել չի ուզում, բայց ինքը այսպես թե այնպես գնում է դեպի մահ։ Իսկ քաջ մարդը պայքարում է ապրելու համար եւ հասնում է իր ուզածին, հասնում է հաղթանակի, բայց վախկոտ մարդիկ գնում են մահ, թեև իրենք մեռնելու էլ պատրաստ չեն, որտեւ երբ որ կյանքի տարբեր դժվարությունների ու փորձությունների մեջ դու հայտնվում ես որոշակի այսպես իրավիճակների առաջ եւ կորցնում ես ինքնատիրապետումդ եւ կորցնում ես հույսդ, բնականաբար ինչա կարող ես ակնկալել այդ դեպքում ինքդ քեզանից։ Կյանքում մենք շատ ու շատ դժվարություններ ու փորձություններ կարող ենք ունենալ։ Ես հասկանում եմ մարդկային առումով հեշտ է հիմա այսպես նստել ու խոսել։ Շատ ավելի դժվար է, երբ որ դու իրականում հայտնվում ես փորձությունների ու դժվարությունների մեջ։ Բայց հասկանում եք, եթե մենք սթափ չպետք է դատենք, պիտի խոճապի մատնվենք եւ հուսահատության գիրկն ընկնենք, ուրեմն մենք ամեն ինչ կորցնում ենք։ Հիմա, գիտեք, շատ հաճախ մարդիկ գալիս են, ասում են, որ ես վախեցել եմ, կամ չգիտեմ, անհանգիստ եմ, տարբեր, այսպես ներքին տագնապներ ունեմ, իսկ կարող եք ասել, որ թեկուզ ձեզանից որևէ մեկը ինձանից սկսած, չունենք տագնապներ, չունենք վախեր, չունենք այսպես դժվարություններ, որևէ մեկս արդյոք չունի։ Նորմալ է, որ մենք վախենում ենք ինչ-որ բանից։ Նորմալ է, որ ես վախենում եմ, որ իմ երեխան չհիվանդանա, մի փորձության չհանդիպի։ Նորմալ է, երբ որ ես վախենում եմ, որևէ մարդու մատը փուշ չմտնի։ Շատ նորմալ է, որ ես ունեմ տագնապներ, հաշվի առնելով այն ինչ որ շուրջս, մեր շուրջը տեղի է ունենում։ Այս շատ նորմալ է, այդտեղ ոչ մի արտառոց, ընդհակառակը ես կզարմանայի, ասենք, երբ որ տեսնեի մարդու, ով չունի վախ, չունի այդ ներքին անհանգստությունները, ապրումները, տագնապները, ես ինձ համար այս դեպքում հարց կտայի, արդյոք այս մարդը իրականում մարդ է, թե ոչ, զգում է, որ ինքը ապրում է, թե ոչ, շատ ավելի վտանգը այնտեղ է, որ դա բերում է մեզ խուճապի, երբ որ մենք վախենում ենք ու խուճապի ենք մատնվում,
Երբ որ կան տագնապներ ու մենք դա առաջնորդում է այսպես խուճապի մատնվելու, գիտեք ինչի, որովհետև ոչ թե որ մենք անզոր ենք, ես մի քիչ այդքան չեմ հավատում, երբ որ մարդը ասում է, դե ես անզոր եմ, ինչ անեմ։ Չէ, ոչ թե անզոր ենք, մենք անպատասխանատու ենք։ Մենք չենք ուզում ջանք դնել, որ մենք պայքարենք, որ մենք չենք ուզում պայքարենք։ Հեշտ է թուլանալ, տրվել այսպես հոսանքին, ինչ կլինի, կլինի։ Հետո էլ մի բան լավ չի լինի, կասենք, թե մենք չէինք մեղավոր, հոսանքներ ուժեղ, ալեկոծություններ ուժեղ, փոթորիկներ ուժեղ չդիմացանք։ Բայց այդպես չի։ Ոչինչ դուք պայքարեք, բայց ելի մի դիմացեք։ Թող էլի չստացվի, բայց դուք պայքարեք։ Գոնե ի վերջո կասեք, ես ամբողջությամբ իմ ուժը դրեցի։ Ես արեցի այն ինչ որ պետք էր անել ու անեի ու կարող էի անել։ Գիտեք, ամենամեծ ցավը, երբ որ կյանքում մենք ապրում ենք ափսոսանք։ Երբ որ ինչ որ բան չարեցինք, մենք ափսոսում ենք այդ չարը, որ կարող էինք անել եւ կարող էր այսպիսի արդյունք չլիներ։ Այդ շատ ավելի մեծ ցավ է։ Հետևաբար իրականում ապրելու համար յուրաքանչյուրիցս քաջություն է պետք եւ վստահություն, անպայման վստահություն Աստծո հանդեպ։ Առանց այդ վստահության, առանց հավատարմության մենք չենք կարող որևէ տեղ հասնել։ Մեր քաջությունը կդառնա ինքնանպատակ եւ անիմաստ։ Քաջությունը այն չի, որ մարդը դուրս գա եւ սկսի բոլորի վրա հոխորտալ, ցույց տալով աչուծախ իր ուժը, իր կարողությունները, իր գիտելիքները կամ չգիտեմ։ Այդտեղ որևէ քաջություն չկա։ Քաջ մարդը չի հայտարարում, որ ես քաջ եմ, կամ քաջ մարդը չի ուզում ցույց տա ինչ-որ մեկին, որ ինքը քաջ է։ Պարզապես այդ մարդը ապրում է այդ արժեքով եւ այդ քաջությունը իր կյանքի որակն է կազմում։ Ոչ թե պարզապես այդ քաջությունը դրոշակի պես թափահարելու եւ բարձենալու առիթ է։ Որովհետեւ իրականում առանց այդ անկեղծ եւ իմաստավորված քաջության երբևէ կյանքում լավ բանի մենք չենք կարող հասնել։ Որևէ հաջողություն, որևէ ձեռքբերում մենք կյանքում ունենալ չենք կարող, որովհետև այստեղ քաջությունը պետք է որպեսզի մենք պահք պահենք, քաջությունը պետք է որպեսզի մենք ծոմ պահենք, ապաշխարենք, որպեսզի եկեղեցի գանք, որպեսզի առաքինի կյանքով ապրենք, բարությամբ ապրենք, սիրո, ամեն տեղ այս քաջությունը պետք է։ Ամեն տեղ։ Շատ հաճախ մարդիկ ասում են, ես չեմ կարողանում պահք պահել, ես չեմ կարողանում սոված մնալ եւ այլն եւ այլն եւ այլն։ Որտեւ քաջություն չունենք դա անելու։ Ոչինչ դուք արեք, թող չստացվի։ Փորձեք, բայց արեք։ Հետո կասեք, թե չէ։ Որտեւ մարդու համար իրականում չկա անհնարին բան։ Երբ որ մարդը մի բան ուզում անի ու չի անում, ու ասում է չկարողացա, այդ ավելի շատ ես կասեի վախեցավ։ Որովհետև քաջությունը շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք առանց ընկրկելու եւ առանց ես կասեի այսպես մեղանչելու, առանց սխալվելու դիմակայել փորձություններին։ Այդ շատ կարևոր է։ Որովհետև մեր կյանքում շատ ու շատ փորձությունների ընթառաջ մենք ավելի շատ դրսևորում ենք ոչ թե մեր իրական քաջությունը, այլ մենք ավելի շատ սխալներ ենք թույլ տալիս։ Թվում է, թե մենք պայքարում ենք։ Թվում է, թե մենք ինչ որ բան անում ենք։ Բայց ընկնում ենք ավելի շատ անտարբերության գիրկը։ Որովհետև քաջության քաջությունը սնող ամենակարևոր արժեքը այդ ճշմարտությունն է, որը այն առաքինությունն է, որը ընկած է հենց քաջության հիմքում։ Իսկ ճշմարտությունը, անկեղծությունը միշտ մարդուն ուժ է տալիս, միշտ մարդուն զորացնում է։ Ես կարող եք հանդիպել այսպիսի օրինակի, երբ որ մարդը կարող այսպես շատ իր պատկառելի եւ խարիզմատիկ կեցվածքով խոսել ինքը իր մասին, թե ինչքան մեծ ազդեցություն, ինչքան մեծ հնարավորություն, ինչքան կարողություն, խելք, շնորհք ունի։ Կարող եք հանդիպել այսպիսի օրինակի։
Եվ դուք չեք կարող ասել մարդը սուտ է ասում, որովհետև չեք ճանաչում այդ մարդուն։ Եվ կարող եք հանդիպել մարդու, ով անկեղծորեն կասի, այստեղ ես սխալ էի, այս բանը ես չգիտեմ, այստեղ ես թերացա։ Իմ պատկերացմամբ այստեղ է քաջությունը, ոչ թե այնտեղ, երբ որ դու այսպես ինքդ քեզ երևակայելով ներկայացնում ես, թե դու ինչքան լավն ես։ Ինչքան էլ, գուցեև շատ լավն է դիմացինը ինձանից, 1000 անգամ գուցեև ավելի լավն է, բայց ես չեմ հավատում, որ թերություններ չունի։ Եվ ամեն մեկս մեր տեսակով, մեր չափով ունենք մեր թերությունները։ Եվ որևէ մեկս, եւ արդար չի ու ազնիվ չի, որ ես ինչ-որ մեկի առաջ պարծենամ, երբ որ տեսնում եմ այս հարցերում ես իրանից ավելին գիտեմ կամ ավելին կարող եմ հասնել։ Այդ պայմանը չի, էլի, որ դրա այդ այն խաղաթուղթը չի, որ պետք է այստեղ խաղարկենք։ Գուցեև ինչ-որ բան դու ավելին գիտես, բայց գուցե այդ մարդը քեզանից ավելի անկեղծ եւ ավելի ազնիվ է։ Այս շատ կարևոր է։ Գիտեք, երբեմն նույն հոգևոր կյանքում, եկեղեցական կյանքում, երբեմն մարդիկ գալիս են ինչ-որ հարցերով, հոգևորականներին։ Գիտեք, երբեմն ավելի շատ մարդկանց բավարարում է այն պատասխանը, որ ես ասում եմ, այ գիտեք, ես այդ հարցի պատասխանը չգիտեմ։ Եթե իրապես չգիտեմ։ Քան թե ինչ-որ բան, եթե փորձես այդ մարդուն պատասխանես։ Երբեմն այդ քո չգիտեմ, այդ անկեղծ չգիտեմ, մարդուն շատ ավելի համոզիչ է, քան թե այն ինչ-որ փորձում ես բացատրել կամ ինչ-որ կերպ հարցին պատասխանել։ Որովհետև մեր կյանքի իմաստը կամ կյանքի նպատակը հարցերին պատասխանելը չէ, մեր կյանքի իմաստը եւ նպատակը հարցեր տալն է։ Ու կարևոր չէ, հարցերին ինչքանով կլինեն պատասխաներ կամ ոչ։ Քաջությունը այս իմաստով սնվում է ազնվությունից եւ ճշմարտությունից։ Ու նաեւ այդ ամենի աղբյուրը բարի սիրտն է, բարի մղումն է, բարի ցանկությունն է։ Ինչքանով մեր նպատակը, մեր ցանկությունը, մեր ինչ որ մենք ինչ որ մի բան եթե անում ենք, ի սկզբանե եթե իմ նպատակը բարի է, լավ բան ես ուզում անես, ինչի պետք է քաշ չլինես, ինչի պետք է համարձակ չլինես, ինչից պետք է ամաչես։ Կարող է եւ ընթացքում ինչ որ բան այնպես չի գնում կամ ինչ որ բան սխալ է ստացվում, բայց դա չի կարևորը։ Կարևորը, որ ես ուզում եի լավ բան անել եւ անկեղծորեն ձգտել եմ այդ լավ բանը անելու։ Ինչքանով է ստացվել, արդեն կարևոր չէ։ Որովհետև երկնքի արքայությունն էլ Քրիստոս չէ, ասում է մոտավորապես այդպես է ստացվում, որ քաջ մարդկանց է տրվում։ Այն մարդկանց, ովքեր որ պայքարում են, այն մարդկանց, ովքեր ջանք են դնում։ Ոչ թե այն մարդկանց, ովքեր որ ամբողջ կյանքը լացում են իրենց մեղքերի համար, այլ այն մարդկանց, ովքեր որ լացի հետ մեկտեղ քաջություն ունեն ապրելու, քաջություն ունեն աղոթելու, քաջություն ունեն հայացքը երկինք բարձրացնելու, թեկուզ ամաչելով, թեկուզ անարժանության զգացումով։ Ուստի, գիտեք, մեր խնդիրը շատ հաճախ, որ մենք անընդհատ պիտի մեր ուշադրության կենտրոնում պահենք։ Երբեմն մեզ կոմպլեքսավորում է այն հանգամանքը, որ ես այս բանը չգիտեմ, այն բանը չգիտեմ, ինչ որ բան թերի գիտեմ, ինչ որ բան պակաս գիտեմ, անկեղծորեն։ Բոլորս էլ չէ, ինչ որ մի բան կա, որտեղ որ մենք անզոր ենք, չգիտենք։ Ոչ մեկս գիտուններ չենք։ Ինչքան էլ մեր իմացածը շատ թվա, բայց շատ ու շատ բաներ մենք չգիտենք։ Եվ հասկանալի է, որ չկա այդպիսի մարդ, որ ամեն ինչ գիտի։ Մեր խնդրեմը այդ շատ ու քիչ չիմանալը չի, կամ շատ ու քիչ իմանալը։ Մեր խնդրեմը այն չի, որ ես սա չգիտեմ, սա չգիտեմ, սա չգիտեմ։ Այդ չգիտես, արա, սովորի, իմացի, ով է քեզ խանգարել։ Այդ բողոքելու փոխարեն պարզապես փորձ անում անել։ Մեր ամենամեծ խնդիրը այստեղ է։ Իմացածը չենք անում, այդ չիմացածի համար էլ դարդ ենք անում։ Բայց ինչպես եք պատկերացնում մեր կյանքը։ Ինչա լինելու։ Այսինքն արդյոք կարելի է ակնկալել, որ մեր կյանքում ինչ որ լավ բան կարող է լինել։ Ես բնականաբար շատ խիստ կասկածում եմ, որովհետև հավատքի կյանքը մեզ սովորեցնում է մի պարզ ճշմարտություն, որ Քրիստոս մեզ տալիս է հնարավորություն
երջանիկ լինելու եւ այդ երջանիկ լինելու ճանապարհը եւ այդ երջանիկ լինելու ամենահստակ, ամենաընդգծված ուղին այդ քաջությամբ մեր կյանքը ավարտելն է։ Մենք նույնիսկ քաջություն չունենք երջանիկ լինելու։ Ուզում ենք բոլորս լինել երջանիկ, բոլորս ենք ուզում, բայց այդ քաջությունն էլ չունենք երջանիկ լինելու, որտեվ դա էլ ենթադրում է պատասխանատվություն։ Ամենամեծ աբսուրդը մեր կյանքում հենց սա է։ Մենակ խոսել գիտենք, մենակ գեղեցիկ ձևակերպել գիտենք, կենաց ասել գիտենք, մենք կենաց ասող ժողովուրդ ենք։ Մենք այդ կենացով հայրենիք ենք սիրում, եկեղեցի ենք սիրում, Աստծուն ենք սիրում, իրար ենք սիրում, ամեն ինչ կենացի մակարդակի վրա է։ Դրա համար էլ այսօր ոչինչ չունենք։ Դրա համար էլ այսօր բան չի մնացել։ Այդ դրա փոխարեն պետք է գործ անել։ Գիտեք, ամենաանարժեք բանն է ասել ես իմ հայրենիքը սիրում, այլ որ տակը դատարկ է։ Ասելով հոչի, այսքան ասեցինք ու ինչ ստացվեց։ Այսօր հայրենիքը մեզ դարել է սարեր, չորեր, դե ոչինչ, մի բլուր ես կողմ, մի գյուղ են կողմ, ինչ է եղել։ Կարևորը մենք ապահով լինենք, մեր փորը կուշ լինի, մենք մեզ լավ զգանք, այսքան է մեր հայրենասիրությունը։ Ամենամեծ աբսուրդը մեր կյանքի այսօր հենց այս է, որ մենք քաջություն չունենք հայրենասեր լինելու, նույնիսկ սրա քաջությունը չունենք։ Քաջություն չունենք քրիստոնյա լինելու, երջանիկ լինելու։ Լավ բաներ են, չէ։ Հերիք է մենք այդ, գիտեք, այդ դատարկ խոսալը ամենամեծ ողբերգությունն է մեր կյանքի։ Հենց քաջությունը այս երևույթն է, որ մերկացնում է եւ մեզ կանգնեցնում է շատ հստակ ընտրության առաջ։ Հիմա դու ի վերջո պիտի խոսաս, թե գործես։ Քաջ մարդը չի խոսում, քաջ մարդը գործ է անում։ Այն ինչին ինքը հավատում է, այն ինչին ինքը դավանում է։ Քաջ մարդը ուղղակի երջանիկ է լինում։ Քաջ մարդը ուղղակի քրիստոնյա է լինում։ Հավատացյալ է լինում, հայրենասեր է լինում, մարդասեր է լինում։ Ուղղակի այդպիսին լինում է, ոչ թե քաջ մարդը խոսում է դրանց մասին։ Եվ ամենակարևոր պայմանը մեր հոգևոր կյանքի հենց այս է, որ ես մանավանդ այս վերջի շրջանում չափազանց շատ եմ առիթ ունենում խոսելու, որ մենք չունենք պատասխանատվության գիտակցում եւ զգացում։ Չենք ուզում ոչ մի բանի համար պատասխանատվություն վերցնել։ Գիտեք, շատ հաճախ կարելի է հասկանալ մարդկանց, որտեղ լինում են իրավիճակներ, ասում են, ինչի համար պատասխանատվություն վերցնեմ, հո ես խելար չեմ, բայց այդ խելարը լինելու համար էլ է քաջություն պետք ախր։ Կարևոր չի, որ դու ի խելար ես, ֆանատ, այսպես սիրահարված ես քո հայրենիքին, քո կապ չունի ինչ ես։ Կարևոր է տամիջի հիմքում էլի քաջություն է։ Քաջությունը ամեն ինչ սրբագրում է, իմաստավորում է։ Ախր մենք այդ հոգևոր մեր կյանքի ընթացքում պիտի կարողանանք ընդհանրապես մեր հոգևոր կյանքը ավելի առաջնային դիտելով, մեզ համար առաջնային դիտելով, բացառել ամեն տեսակ դատարկ խոսակցություններ եւ ձևակերպումներ եւ իրականում արժեվորել, իմաստավորել, լսնել սիրով, լսնել պատասխանատվությամբ, լսնել գործով։ Իսկ արդյունքում ինչ է ստացվում, մենք ի վիճակի չենք անելու այն, ինչ երազում ենք։ Ու ինձ համար շատ մեծ հարց է, ինչի ենք բա երազում։ Ինչ իմաստ ունի այդ երազելը։ Ինչ իմաստ ունի խոսելը դրա մասին, եթե դու դա չպետք է անես, կամ դրան ինչ-որ կերպ, ինչ-որ ձևով չպետք է դրա համատեսնես։ Իմաստը ո՞րն է։ Երևի թե միակ պատճառը կամ միակ բացատրությունն է, որ պարապ ենք մնացել։ Ու էլ արժեք չկա հանուն որի, որ մենք կարող ենք ապրել։ Հիմա յուրաքանչյուրս պիտի մտածենք ու այս հարցը դնենք ինքներս մեզ առաջ։ Եվ պետք չի այդ հարցին պատասխանենք։ Բայց շատ կարևոր է, որ ինքներս մեզ հարցնենք. կան այս կյանքում արժեքներ, որոնց համար ես ապրում եմ կամ ուզում եմ ապրել։ Ու փորձեք այդ հարցին պատասխանը գտնել գործնականով, ոչ թե կենացների մակարդակով։ Երևի թե այսքանը ինչ ուզում եի ասել։ Եթե ունեք հարցեր, խնդրեմ։
հա, ուն չկան հարցեր, եթե չկան աղոթենք, պահպանյաց մեզ Քրիստոս Աստված ընթովանյավ Սուրբ և պատվական խաչիքո, փրկյա, ազատյա, հերևելի և հաներևույթ թշնամվույն, արժանավորյա գոհությամբ փառավորել ըստ Հայր և Որդի և Սուրբ Հոգիդ, այժմ և միշտ և հավիտյանս